Ողջույն, այսօր Ֆակտոր TV-ի զրուցակիցը պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանն է։ Շնորհակալություն պարոն Անանյան հրավերն ընդունելու համար։ Պարոն Անանյան, 3 Արտաշատում բողոքի ակցիա են իրականացնում այնտեղ աշխատող ՓՄԾ ներկայացուցիչները, վաճառողները, դուք մեկնեցիք։ Կխնդրեմ մի փոքր մանրամասներ ներկայացնել, ինչ պայմանավորվածություններ կարողացաք ձեռք բերել։ Շնորհակալություն հրավերելու համար։ Արտաշատում ժողովուրդը հավաքվել էր եւ ավելի շատ երևի թե որոշակի համբերության բաժակը երևի լսվել էր ժողովրդի, որովհետեւ չէի ասի, որ պետական եկամուտների կոմիտեի տարածքային մարմնի աշխատակիցները շատ ակնհայտորեն ինչ-որ մի օրինախախտ գործունեություն են իրականացրել։ Կոնկրետ մեկից էին բողոքում։ Կոնկրետ մեկից էին բողոքում եւ երբ որ մենք հնարավորություն տվեցինք, որ ժողովուրդը խոսի, իսկ մենք պարտավոր ենք լսենք թե ժողովուրդը ինչ ասում, եւ խոսելու ընթացքում մենք անակնկալ պարզեցինք մեր համար, որ հիմնական բողոքները վերաբերում են 17 թվականին եւ 17 թվականի դեկտեմբերին, 17 թվականի ընթացքում, ասենք 18 թվականի սկզբներին, այսինքն շատ ավելի վաղ ժամանակաշրջանում հարկային մարմնի կոնկրետ որը ինչ որ գործողություններից մնացած բողոքներ էր, որ երևի թե նոր իրողությունների շրջանակներում ժողովուրդը նախընտրեց այդպիսի մի հատ ճիճ արձակել։ Սա ավելի շատ ոչ թե այս վերջին ժամանակներին կամ 3 կամ 10 օր առաջ կամ 5 օր առաջ կոնկրետ որևէ գործողության վերաբերյալ ժողովրդի վերաբերմունքներ կամ զայրույթը, այլ կուտակված զայրույթի մի պողտկում էր ավելի շատ։ Նշում էին, որ իրենք մշտապես այնտեղ Ռաշիդ Մահմուդյանի կողմից ենթարկվել են հարկային տերրորի։ Այս հարցում որոշակի կոնկրետացում կարող եք արձանագրել այս պահին։ Նշեցիք նաև ծառայողական քննություն ընդանալու հնարավորը, այդ քննության արդյունքներից հետո Սույն Պաշտոնյան օրինակ ազատվի աշխատանքից, պատասխանատվության ենթարկվի։ Ամեն ինչ հնարավոր է։ Այն, որ հարգոճարողները միասին կոնկրետ որոշակի կամ կոնկրետ հարկային ծառայողի վերաբերյալ իրենց դժգոհությունն էին արտահայտում, դա արդեն իսկ ծառայողական քննություն անցկացնելու հիմք է։ Մենք հայտարարեցինք, որ ծառայողական քննություն է անցկացվելու եւ ծառայողական քննության արդյունքներով է որոշումներ կայացվելու։ Բայց մի շատ հետաքրքիր բան էլ տեղի ունեցավ, երբ որ մարդիկ միասին գոչում էին, ասենք, այդ մեր աշխատակցի անունը, որ պահանջում էին, որ նա հեռանա։ Դրանից հետո, երբ որ մենք կոնկրետ հարցրեցինք, ասեք այն փաստերը կամ ներկայացրեք այն փաստերը, որոնց վերաբերյալ պետք է ծառայական քննությունը անդրադարձ կատարի, փաստեր կոնկրետ ներկայացվեցին 1-2-ը, որ կոնկրետ այդ պահին փաստաթղթեր որոշակի ներկայացվեցին, եւ փաստաթղթերի 2 դեպքն էլ վերաբերում էր 2017 թվականին։ Մենք ինչ արեցինք, հրավիրեցինք տվյալ մարդկանց եւ այն մարդկանց, ովքեր որ այդ պահին ունեին հաստատքներ, բայց ունեին կոնկրետ ասելիք, վարձացանք հարկային մարմնի շենք, այնտեղ իմ տեղակալը կոնկրետ իմ այդ Երևան վերադառնալուց հետո աշխատեց կոնկրետ անձանց հետ եւ բոլորի հետ կապված բոլորի մանրամասն, թե վարկագիծը եւ թե առաջ քաշած բողոքների վերաբերյալ մենք ունեցանք այդ պահին մեր ձևավորած տեսակետը։ Եվ տեսակետը, որը որ ձևավորվել է անձանց հետ իմ տեղակալի աշխատանքի արդյունքում, շատ դեպքում նաև չի համապատասխանում այն ճիճերին, որը որ հնչել էր 3։ Հետևաբար եկեք մի շատ կարևոր բան արձանագրենք։ Մի շատ նուրբ սահմանագիծ կա հարկ վճարողի վարկագից եւ հարկային վարչարարություն իրականացնողի վարկագից։ Ասեմ, որ կոնկրետ 3-ը դեպքում մենք 2-ստեք ունենք որոշակի շրջանակների գերազանցում։ Եվ եթե ծառայական քննության արդյունքում մենք կպարզենք, որ կոնկրետ մեր աշխատակիցը իր լիազորությունների շրջանակը այնքան է գերազանցել, որը որ պետք է պատժվի, մենք անպայման այդպիսի պատասխանատվության կենթարկենք իրան, եթե դա կլինի հերաշման տեսքով, նաև հերաշման տեսքով։ Պարոն Անանյան, նոր կառավարությունը այսպես պայքար է մղում կոռուպցիայի դեմ, որպես ՊԵԿ նախագահ կարող եք ասել, որ դուք բացառում եք ձեր ղեկավարած գերատեսչությունում կոռուպցիայի առկայությունը, այսպես կարող եք հաստատել։ Ես բացառում եմ պետական եկամուտների կոմիտեում
համակարգային կոռուպցիոն երևույթները։ Այսինքն մանր մուներ գուցե լինեն համակարգայինը բացառում եք։ Համակարգայինը բացառում եմ, այո, իսկ մանր մուների դեմ մենք միշտ պայքարել ենք եւ պայքարելու ենք, այսինքն եթե դեռևս կան աշխատակիցներ, որոնք որ նոր մշակույթի կամ այս վարկագծի կամ զարթոնքի կամ հեղափոխության արդյունքում որոշակի հետևություններ չեն արել եւ իրենց պետության եւ իրենց հայրենիքի առումով իրենց վարկագիծը չեն վերադասավորել, մենք պետք է անողով պայքարենք բոլորի դեմ, այդ թվում նաև մեր աշխատակիցների։ Այո, օրինակ մաքսային աշխատողները բացառում եք, որ կաշառքով շարունակեն աշխատել։ Տեսեք, դուք նույն հարցն է, ըստ էության մեկը վերաբերեց հարկային համակարգին, մեկը մաքսային համակարգին։ Ցանկացած կոռուպցիոն երևույթ, որը որ տեղի կունենա, մենք պետք է բացահայտենք եւ դատապարտենք։ Ես կրկնում եմ, թե մաքսային, թե հարկային համակարգերում համակարգված կոռուպցիոն երևույթներ չկան, գոյություն չունեն այսօր։ Եթե դուք երեք արտաշացիների հետ կարողացել եք որոշակի պայմանավորվածություններ ձեռք բերել, միևնույն է, դա չի մեղմացնում հարկային օրենսգրքի շուրջ դժգոհությունները։ Նախ տնտես վարողները բողոքում են, որ հարկային օրենսգրքում շատ են խուճուճ ձևակերպումները, որոնք հետագայում տեսուչների համար դառնում են պատճառ առիթ իրենց ամեն անգամ տուգանելու։ Երբ է նախապատրաստվում նոր օրենսդրությունը, նոր փոփոխված տարբերակը եւ արդյոք այն զերծել լինելու նման խութերից, հա, դժվար ընթերցելի, դժվար հասկանալի օրենքներից։ Հիմա այս պահին ակտիվ քննարկումներ են գնում կառավարությունում, կան աշխատանքային խմբեր, եւ այդ աշխատանքային խմբերի աշխատանքային շրջանակներում մենք եւս մասնակից ենք։ Ես կասեի, որ կարելի է բաժանել 3 մասի, 3 խմբի այն փոփոխությունները, որոնք որ մենք առաջարկելու ենք հանրությանը։ Առաջին խումբ փոփոխությունները դրանք այն փոփոխություններն են, որ ըստ էության 1 սեպտեմբերին պետք է ներկայացնենք հանրությանը եւ կառավարության հավանության արժանանալուց հետո գնանք ազգային ժողով։ Դրանք ըստ էության կոնկրետ այնպիսի կտրուկ փոփոխություններ են, որոնցով որ պետությունը եւ հարկային օրենսդրությունը մենք հանրությանը կասենք, որ տեսեք, մենք փոփոխում ենք հարկային օրենսգիրքը, որ նա տնտեսությանը զարգացնելու միտում ունենա, ոչ թե միայն վարչարարություն իրականացնելու եւ ֆիսկալ գանձանային խնդիրներ լուծելու։ Այստեղ կան կոնկրետ մի քանի հարցադրումներ, որ մենք պետք է լուծենք։ Առաջինը եւ ամենակարևորը եկամտի եւ կապիտալի հարկային բեռի իջեցնելու վերաբերյալ կոնկրետ առաջարկն է, մյուսը սպառման հարկման որոշակի հարկման բեռի հաշվին պետք է այդ իջեցումը տեղի ունենա, վարչարարության գործիքակազմի որոշակի ավելացում, որպեսզի մենք վարչարական գործիքակազմով կարողանանք փոխհատուցենք որոշակի բյուջետային կորուստներ, բացի նրանից, որ հարկային քաղաքականության փոփոխության առումով պետք է որոշակի անուղակի հարկերի, որոշակի բերի ավելացման կամ արտոնությունների կրճատման հաշվին մենք կարողանանք եկամուտների եւ կապիտալի նվազ հարկման արդյունքում, հարկային բերի իջեցման արդյունքում կարողանանք փոխհատուցենք։ Մյուսը շատ կարեւոր է, այն սահմանագիծը, թե որն է միկրոբիզնեսը, որն է փոքր ու միջին բիզնեսը, որն է խոշոր բիզնեսը, այսինքն այլընտրանքային հարկային համակարգերի կրճատում եւ չարկվող շեմի վերաբերյալ որոշակի որոշման կայացում, այս նրանք դերևս են ամենակարևորներն են, որ մենք պետք է սեպտեմբերին իրականացնենք։ Երկրորդ խումբ փոփոխությունները դրանք այն է, որ մենք 1 տարվա ընթացքում պետք է հանրային քննարկումների արդյունքում փորձենք հարկային օրենսգիրքը պարզեցնենք, օրինակ ծավալային առումով կրճատենք գրեթե 50%-ով, այսինքն մոտ ասենք թե 700 էջանոց իրավական ակտը փորձենք 300-350 էջի մեջ, նաև ձեր նշած այդ խութերը կամ իրարամերժ կամ բարդ ստորադասական նախադասությունների տեղը պարզ նախադասություններ կիրառենք, որպեսզի մարդիկ ավելի հեշտ ընկալեն։ Եվ երրորդ խումբ փոփոխություններ, որոնք ավելի ապագային միտված փոփոխություններ են, որոնք որ հարկային համակարգի արմատական փոփոխություններ են ենթադրում, օրինակ համատարած ինքնահայտարարման ինստիտուտի կայացումը, օրինակ հարկային գործակալի միջոցով հարկման համակարգի փոխարինումը ինքնահայտարարման, այսինքն հայտարարագրերով սեփական եկամուտների հայտարարման ինստիտուտի ներմուծումը։ Սա արդեն երրորդ խումբն է, այսինքն դիտ երկար ստացած պատասխանը, բայց եթե ամփոփենք, առաջի խումբ փոփոխությունները դրանք այն փոփոխություններն են, որոնք որ հանրությանը ցույց կտան կառավարության մտադրությունը
բիզնեսին նպաստող հարկային օրենսդրություն ունենալու վերաբերյալ քայլեր կատարելուն, երկրորդը պարզեցնելը եւ երրորդը հեռանկարային արմատական փոփոխություններն անելը, որը մի քիչ ավելի ապագային միտված է։ Պարոն Անանյան, գործող օրենսգրքի վրա բավական երկար ժամանակ աշխատեցին, այն որ դա եւս փոփոխության կարիք ունի, այն ներդրողների, օտար երկրյա ներդրողների մոտ մեր երկրի նկատմամբ վստահություն ավելացնում թե պակասեցնում է։ Չեմ կարծում, որ հարկային օրենսգիրքն է, որ պետք է երկրի նկատմամբ վստահություն ամրացնի կամ։ Այսինքն ներդրողները վախճում են, որ չգիտեն, գուցե այդ օրենսգիրքը փոխվի, ինչ խնդիրներով, ինչ ձևով են աշխատելը, որտեվ շուշուտ է փոփոխվում։ Լավ հարց եք տալիս, որոշակի, այո, իրենց վարկագծում կարող է նաև վերապահումներ լինի, բայց եկեք շատ ավելի գլոբալ բանի մասին մտածենք, որ այսօրվա իրողությունների շրջանակներում ներդրողները շատ ավելի պետք է վստահելի միջավայր տեսնեն Հայաստանը որպես ներդրումային միջավայրի առումով, այսինքն մենք հիմա հայտարարում ենք համայն աշխարհին, որ բոլոր ներդրումները պաշտպանված են օրենքով, և ոչ թե այս կամ այն պաշտոնյան է պաշտպանում այդ ներդրումների անվտանգությունը, այլ օրենքը հստակ պետք է գործի ներդրումների պաշտպանության առումով, և օտարերկրյա ներդրումների առումով որոշակի իրավական նորմեր կան, որոնք նաև պաշտպանում են հարկային օրենսդրության հաճախակի փոփոխության պարագայում նախկին օրենսդրությունը իրենց ընտրությամբ որոշակի ժամանակաշրջան կիրառելու առումով, այսինքն պաշտպանված են օտարերկրյա ներդրողները այդ առումով։ 2018-ի համար պլանավորված է 1 տրիլիոն 248 միլիարդ դրամի հարկային հավաքագրում, որը 100 միլիարդով է ավել է նախորդ 107 միլիարդով ավել է նախորդ տարվանից։ Այ ինչպես է այդ գումարները ուղղելու պետ բյուջե, այսինքն այն խոշորներին ավելի շատ են պետք տեսուչներն աիցելելու, խոշորները դառնալու են պետքի թիրախում, այսպես մշտապես են լինել, ինչպես է դա պատկերացնում։ Տեսեք, ստվերն եք վերելու։ Ստվերի կրճատում միանշանակ, և այստեղ է, որ պետական եկամուտների կոմիտեն հանրության լայն աջակցության կարիքն ունի, որովհետև եթե օրինակ պատկերացրեք, մեր համակարգում մոտ 400 հարկային տեսուչ կա, որոնք որ հավարճարությամբ են զբաղվում, այսինքն ստուգող հարկային տեսուչների մասն է խոսքը, 400 տեսուչներով մենք օրինակ չենք կարող խսկիչ դրամարկային մեքենաների տոտալ առումով վերահսկողություն ապահովենք, այդ առումով հանրությունը մեզ պետք է սատար կանգնի, այսինքն երբ որ մենք մտնում ենք խանութ և որոշակի գնումներ ենք կատարում, մենք պետք է պահանջենք հսկիչ դրամարկային մեքենայի կտրոնը, և մենք պետք է ինքներս պահանջատեր լինենք, այս առումով մենք պետք է հանրության աջակցությունը տեսնենք։ Մյուսը, ձեր հարցի պատասխանը, բնականաբար հարկային վարչարության արդյունավետությունը պետք է մենք գնահատենք, մենք ավելի լավ է միջինից դեպի խոշոր հարկ վճարողների վերաբերյալ շատ ավելի մանրազնին վարչարություն իրականացնենք, փոքրների նկատմամբ ավելի նված վարչարություն իրականացնենք, որովհետև պարզ տրամաբանություն կա այդտեղ, մեկ հարկ վճարողի մոտ վարչարություն իրականացնելը շատ ավելի ձյուրին է, և արդյունքը շատ ավելի մեծ կլինի, եթե դա խոշոր հարկ վճարող է, իսկ փոքրների մոտ հարկային վարչարություն իրականացնելը կարող է նույն արդյունավետությունը չապահովի, հետևաբար մենք պետք է նաև արդյունավետության պլանավորում իրականացնենք, և միջինից դեպի խոշորների նկատմամբ կիրառենք հարկային վարչարարության ամբողջ գործիքակազմը, փոքրները պետք է բաժանենք երկու մասի, միկրոներին ընդհանրապես պետք է որևէ խնդիր չառաջադրենք, պետք է համարենք, որ նրանք պետք է հարկային վարչարարության ամենաթույլ իրազեկման, համոզելու, նամակագրության, խորհրդատվության, այդպիսի գործիքակազմով պետք է իրենց մոտ հաճախենք, իսկ փոքրների մոտ մենք պետք է կիրառենք շատ թույլ հարկային վարչարարություն, միջինից դեպի խոշորի նկատմամբ պետք է իրականացնենք հարկային վարչարարություն ամբողջ գործիքակազմով։ Իսկ ստվերն այդքան շատ է։ Ստվերի գնահատական կոնկրետ որևէ մեկը հիմա չի կարող տալ, հարկային ստվերի մասին է խոսքը, որովհետև մենք հիմա արդեն պետական եկամուտների կոմիտեի ներսում ունենք մի աշխատանքային խումբ ենք ձևավորել, և առաջին անգամ կատարում ենք ստվերի, ոլորտային ստվերի գնահատական հարկունակ ստվերը պետք է մենք բացահայտենք, տարբեր գնահատականներ կա, ասենք միջազգային կառույցները, մեր ազգային վիճակության ծառայությունը որոշակի գնահատականներ է տալիս, ու դրան ստվեր չի կդնում, որոշակի գնահատականներ են տալիս, 22-ից 40% տարբեր գնահատականներով կա,
բայց մենք պետք է նայենք, դա տնտեսությանն է առնչվում, այսինքն եթե վերցնենք օրինակ հիպոթետիկ ենթադրենք, որ ստվերը 30% է, ստվերը համախառ ներքին արդյունքի նկատմամբ, եթե կիրառում ենք 30%, մենք պետք է նաև ոլորտային ունենանք, թե ստվերը որ ոլորտների առնչվում, որտեղ ոլորտներ կան, որ պակաս են հարկվում, ոլորտներ կան, որ արտոնված են, չեն հարկվում, այսինքն ոլորտային վերլուծություն պետք է կատարվի ստվերի, որը որ մենք հիմա այսօր իրականացնում ենք։ Եթե մենք չունենանք այդպիսի գնահատական, մեր հարկային վարչարարությունը ստվերից եկամուտներ բերելու արդյունավետ չի լինի։ Դառնալով ձեր կողմից տարվող կադրային քաղաքականության, ինչի համար դուք շատ հաճախ քննադատվում եք, հա, նախորդ շաբաթ Արա Գաբրիելյանին վարչապետն ազատեց աշխատանքից։ Դուք նշել էիք, որ նաև ծառայողական քննություններ կընթանան, հա, քննություններ կընթանան այն կադրերի մասով, ովքեր հաճախ են հայտնվում մամուլի ուշադրության կենտրոնում։ Մենք կարող ենք որևէ մանրամասներ հայտնել մյուս քննադատվող կադրերի հետ կապված։ Կադրերը շատ քննադատվող կադրեր կան, ես չգիտեմ, որ կադրերի մասն եք ասում, նո Արա Գաբրիելյանի աշխատանքից ազատվելը, դիտեք, նրան պաշտպանում էիք եւ նշում էիք, որ պատմությունն անցյալում է, հա, եւ այո, այո, բայց կոնկրետ Արա Գաբրիելյանի հեռանալու հետ կապված մենք վարչապետի հետ ունեցել ենք զրույց եւ դա եղել է միասնական որոշում։ Դրդապատճառները որոնք են, ես բնականաբար չեմ ասի, ու կադրային առումով մենք այդպիսի որոշում կայացրեցինք եւ ասեմ, որ դա կոնկրետ անձինել չէր վերաբերում։ Երևի, չգիտեմ, երևի մամուլում ասում են, որ այդպիսի տեղեկատվություններ տարածվել, բայց օգոստոսի 10-ին այն օրը, երբ որ Արա Գաբրիելյանի ազատման դիմումը վարչապետը ստորագրեց, այդ օրը եւս 14 մաքսային ծառայության 14 պաշտոնյաներ իրենց դիմումի համաձայն ազատվեցին աշխատանքից։ Այսինքն այստեղ ոչ թե կոնկրետ անձերի հետ է կապված խնդիրը, այլ մաքսային ծառայությունում ղեկավար անձնակազմի նորացման այդպիսի պահանջ կար ձևավորված եւ այդ պահանջը մենք իրականություն դարձրեցինք։ Հիմա մենք համալրում ենք այդ նշանակումներին կատարում նրանց փոխարինման առումով։ Շնորհակալություն։ Իսկ ես հիշեցնեմ, որ իմ զրուցակիցը պետական եկամուտների կոմիտեի նախագահ Դավիթ Անանյանն էր։